Սանայիս տուսեյումի ավգուստ աստարաֆի վակիլոնի պալատայի պոյոնի պարլումոնի տոջիկիստոն բախոնունի դարբորայի բատանզիմ դարովարդանի ռասմո օյինհո թաղիրու իլովահո դարովարդա շուտ։ Շախսոնի ոգիի վա հուկուկի մաջբուրանքի խուսուսիատհոյի մադանիատի միլիրորի օյա նամոյանդ, բոզաբոնի դավլատի հարվ բիզանանդ, վալի բոսի միլի բիպեշանդ, գուվտա շուդաս դար տաղիրոտի կիսմի չոր պրիմիակ մոդդեի չորդայի կոնունի մասկուր։ Համին տավր ռեժիմի ռահմոն պասած դու սոլի մուբորիզալայ հիպոշիդանի հիջոբ կի դար նավբատի խուտ բոյիսի նորոզիգի հո դար ջոմեա գաշտաստ մամնու բուդանի պեշիդանի լիբոսի զանոնը իսլոմի ռո ռասման կոնունի գարդոնիտ։ Բարոյի վայրոն նամուդանի բանդի կոնունի մասկուր չորահոյի ճազո տային գարդիդաստ։ Գուվտ ռայսի կումիտայի պարլումոնի օյն բա մասալահոյի օյլևի վա հիվզի իշտիմոյի շարվանդոն հիլոլբի Ղուրբանզոդա։ Ինչունին ու կայդնամուդասկի ռուսհոյի նազդիկ աստարաֆի հուկումատի տոջիկիստոն օյդի պեշիդանի լիբոսի միլլի դաստուրի մախսուս տարհրեզի կարդամեշավատ։ Իշտիրոկչիոնի մաջլիս յոզդա տաղիրոտու իլովահո բա կոնունի դարբորայի բա տանզիմ դարովարդանի ռասմո օյինհո բոյակ օվոս տավսիբ նամուդան։ Ջոլիբի դիկկատ ասկի տաղիրի իլովահո ինչունին դիգար մարոսիմհոյ դինիրոնից մամնու մեգարդոնատ։ Աս ջումլա մարոսիմի ճաշնի Ղուրբանի կարդան բա խոտիրի ֆարզանդոր շուդան, յանի ակիկա, ոխուրի տանտանավի հոջիոն պասած բարգաշտան աս հաջ, յանի օշի հոջիոն, աս ջումլա մարոսիմի ազոդորի գուզարոնդան նիս ման աստ։ Գայրազ ին մին բատ գուզարոնդանի մարակահոյ խատնայի պիսարբաճագոն, յանի թույ սուննատի նիս ման կարդամե շավադ։